Բարև ձեզ, իրավունքների տաղավարում հրընկալել ենք Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի պատմության և իրավագիտության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Էդգար Հովանեսյան, իշնակացություն պարոն Հովանեսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հովանեսյան, հենց այս պահին ընթանում են մարտական գործողություններ, բոլորի մոտ մեծ ոգևորություն կա, իմ քաջ գետաշը երկելու ցանկություններ, հետարքիր է ինչ տրամադրություններ կան ուսանողության շրջանում, ինչ կարող եք ասել։ Շնորհակալ եմ նախ հրավերի համար, նախ ցանկանում եմ իմ եւ բոլորիս հա խոնարհումը բերել մեր բոլոր նահատակ այսօրվա այս օրերին բոլոր մեր զինվորների, սպաների, խաղաղ բնակիչների առջև, որոնք իրենց կյանքի գնով նաեւ ստեղծեցին այս իրավիճակը եւ նաեւ այն ոգևորությունը, հա, ինչ որ իմաստով փոխանցվեց հասարակությանը, եւ ուսանողության մեջ տիրող տրամադրությունը չի տարբերվում ամբողջ հասարակության, ողջ հասարակության շրջանում տիրող տրամադրությունից, բարձր ոգևորություն, եւ այսօր ես նորից ֆակուլտետից եմ գալիս, ուսանողները ակտիվ երուզերի մեջ են, քանի որ մեր ֆակուլտետում ավանդաբար տղաները ավելի շատ են եղել, նաեւ մի մասը կամավոր, մի մասը արդեն համապատասխան կանչի հիման վրա գտնվում են համապատասխան վայրերում իրենց սպարտքը կատարելով, մի մասը հերթագրվել են եւ մնացածներ, ովքեր որ այստեղ են, աղջիկների հետ իրենց համակուրսեցիների կազմակերպում են համապատասխան օժանդակության կազմակերպումը, թեև մենք բազմիցս լսում ենք, որ իրապես բանակը այս պահին այդ խնդիրները չունի, բայց դա այսպես ասած քո ներդրումը երեխաների մոտ, իրենց ներդրումը ունենալու ուսանողների մոտ այդ փոքրիկ ցանկությունն է, որ ակտիվ գործընթացի մեջ է, եւ այդ իմաստով իհարկե ես ամեն ինչը ողջունելի է, որ եւ մնում է, որ վերջնարդյունքը եւս այնպեսի լինի, ինչպեսի մենք բոլորս ակնկալում ենք։ Պարոն Հովանեսյան, ուղիղ 100 տարի առաջ այս օրերին ընթանում էր հայ-թուրքական պատերազմը, հա, եւ ըստ էության ու 100 տարի անց կրկին նույն իրավիճակում ենք, հա, այլի այն ժամանակ էլ կային որոշակի հակառուսական տրամադրություններ, պրոարևմտյան տրամադրություններ, եւ այս ամենը հանգեցրեց հայ-թուրքական պատերազմի, այս իրավիճակը համանման է թե ոչ։ Հետաքրքիր բան է, միշտ ասում եմ, պատմությունը կրկնվելու հատկություններ ունի, Պաուրաձև է զարգանում, չէ, եւ պատմությունը մարտահրավերների եւ հնարավորությունների մի ամբողջ շղթա է, եւ պատմությունը անընդհատ պատժում է բոլոր նրանց, ովքեր պատմության դասերը լավ չեն սերտում, լավ չեն հասկանում եւ չեն կարողանում իրողությունները ճիշտ գնահատել, որովհետեւ խոշոր հաշվով ոչինչ չի փոխվել մեր տարածաշրջանում, այն իմաստով, որ հավակնորդները, խաղացողները, դերակատարողները, շահեր հետապնդող ռեգիոնալ եւ միջազգային համաշխարհային, այսպես ասած, դերակատարները մնացել են նույնը։ Այո, դարեր շարունակ մեր այս փոքրիկ տարածաշրջանում Թուրքիան ունեցել է հստակ հավակնություններ, այս տարածաշրջանը իր հետաքրությունների շրջանակներում է համարել նաև Ռուսաստանը, եւ միշտ այս սա լինելու խաչմերուկ շահերի բախման։ Եվ այո, դուք շատ ճիշտ նշեցիք, որ այս օրերը կարծես թե թուրքական ագրեսիայի 100-երորդ տարելիցն է, հա, եթե փորձենք մի քիչ այդ տեսանկյունից ձևակերպել, որովհետեւ գրեթե ուղիղ 100 տարի առաջ, 20 թվականի 1920-ի սեպտեմբերի 23-ին Քյազիմ Ղարաբեգիրի 50,000-անոց բանակը հարձակում կատարած արդեն առաջին հանրապետության այն ժամանակվա վրա, եւ այն ժամանակ Հայաստանը բնականաբար պայքարում էր միայնակ, թեև համարվում էր Անտանտի, Անգլիայի, Ֆրանսիայի դաշնակիցը, բայց ըստ էության այդ սիմվոլիկ էր այդ դաշնակցությունը, եւ Հայաստանը միայնակ էր, եւ ցավոք սրտի շատ արագ մի քանի շաբաթների ընթացքում ընկավ Սարիղամիշը, Կարսը, Ալեքսանդրապոլը, եւ ռեալ վտանգ ստեղծվեց ցեղասպանության երկրորդ արարի, երկրորդ փուլի իրականացմանը, եւ մյուս կողմից էլ արդեն Ռուսաստան արդեն այդ ժամանակ բոլշևիկյան, որը ցարական Ռուսաստանի
հետաքրքրության շրջանակից հետո, այսպես ասած, մի պահերացել էր այդ 17 թվականից հետո, նորից եկել էր տարածաշրջան իր հավակնություններով, եւ ըստ էության Հայաստանը այն չափով, որ չափով մնաց, խորթային ասած տարբերակով մնաց, կորցնելով հողեր, կորցնելով հնարավորություններ շատ, մի խոսքով գիտենք այդ ամեն ինչը։ Եվ այսօր 100 տարի անց հետաքրքիր բան է կատարվում, ասում են Էրդողանը իր քաղաքականության սիմվոլներ է սիրում, սիմվոլիզմ սիրում է, եւ երևի թե պատահական չէ նաեւ հենց այս ժամանակաշրջանի ընդգրկումը, եւ սա, եթե առաջի հարցակումը դա առաջի հանրապետության գույությանն էր դեմ, եւ իրականում դրանով էլ անկում ապրեց առաջի հանրապետությունը, սա արդեն երրորդ հանրապետության դեմ, բայց մի փոքր երևի թե իրենք սխալ էին հաշվարկել, որովհետև մենք կարծես թե որոշ առումով պատմությունից մի փոքր դասեր քաղել ենք, սովորել ենք, որ պիտի կռվել մինչև վերջ, պիտի բռունցքվել, պիտի զսպանակի այդ էֆեկտը կա, որովհետև ամեն ինչ ունի սխմվելու որոշակի չափաբաժին, դրանից ավել դու կամ ճզմվում ես, կամ հետադարձ անդրադարձ տեղի ունենում, կամ բրունցքը նույն էֆեկտ ունի, չէ՞, որ սխմում ես, բրունցքը սխմում ես, մի պահ գալիս է, որ դառնում է քարի պես ամուր։ Հիմա կարծես թե մենք այդ վիճակում ենք, եւ պարտվելու հնարավորություն, ուղղակի իրավունք չունենք եւ հնարավորություն չունենք, բայց գիտեք ինչ, պատմության դասերը միշտ չի, որ լավ ենք սերտում, կամ ոչ բոլորն են լավ սերտում պատմության դասերը։ Եթե այո, մեր 30 տարվա այս կարճատև պատմության մեջ, կարճատև գոյության ընթացքում հասցրել ենք, այո, հասկանալ, որ ապավինելով սեփական բազկին եւ մտքին պիտի հնարավորինս փորձել դիմակայել առկա մարտահրավերներին, բայց այնուամենայնիվ մենք տեսել ենք, եւ այսպես խաղաղ վիճակում ենք, չնայած երբեւե վերջական խաղաղություն չենք ունեցել, մեր հասարակության մեջ հայտնվել էին թուրք ներողները եւ թուրքին ներողները, այսպես ասած, գիտեք ինչ, հետաքրքիր բան է, ներում են նրան, ով ներողություն է հայցում, մեզանից ոչ ոք, հատկապես թուրքերը իրենց պատմության ընթացքում իրենց արած հանցագործությունների համար մեզանից երբևէ ներողություն չեն խնդրել, միգուցե առանձին ինչ որ անհատներ, հա, դրանք տոկոս չեն կազմում, կամ պաշտոնական պետական քաղաքականության դրսևորում երբևէ չի եղել Թուրքիայում, իրենք մեզանից ներողություն չեն հայտնել, մենք ներում ենք իրենց, եւ հետաքրքիր է, որպես կանոն ներողները, Թուրքին ներողները զարմանալի զուգադիպություն կա, գրեթե միշտ ռուսացիած են լինում, այդ հետաքրքիր զուգադիպությունը կա, իհարկե կարելի է շատ վերլուծել այս ամեն ինչը, բայց իրականում մենք պիտի լավ, շատ լավ հասկանանք, այս տարածաշրջանում կա շահերի փախում, գերտերություն, թվում է թե հետաքրքիր չպիտի լինի, բայց շատ առումներով ինքը հետաքրքիր է, սկսած նավթից մինչև ստրատեգիական նշանակությունը ոչ միայն Կովկասում եւ հարավային Կովկաս ասածում, այլ մեծ մերձավոր արևելք ասվածի կոնտեքստում մենք եթե նայում ենք, Հայաստանը շատ հետաքրքիր եւ ընդհանրապես տարածաշրջանը եւ կարեւոր է, եւ այստեղ բնականաբար դերակատարներ պիտի լինեն, իդեմս Ռուսաստանի, Թուրքիայի եւ արդեն ավելի մեծ հեռավոր խաղաղ, կարող ենք ասել, որ սա ոչ թե մեր կռիվն է, այլ Ռուսաստանի եւ Թուրքիայի, գիտեք ինչ, չէ, սա նաեւ մեր կռիվն է, բայց ինչ որ մի պահի սա դառնում է նաեւ ավելի մեծ խաղ, օրինակ երեկվա ամերիկյան, բայց թուրքական պատկանելության F-16-ից արված կրակոցը, դա կարծում եմ կրակոց էր նաեւ Ռուսաստանին, մեր դաշնակից Ռուսաստանին, միանշանակ դա, սա հստակ ոչ թե ագրեսիա է միայն Հայաստանի դեմ, որովհետև եթե այդպես լիներ, դերակատ մեզ համարժեք, այսպես ասած, մրցակից հակառակորդը Ադրբեջանն էր, եւ մենք այս կամ այն կերպ գլուխ կհանենք եւ հանում ենք, բայց այս անգամ աննախադեպ բանա տեղի ունեցել, Թուրքիան մտել է տարածաշրջան եւ բացահայտ
դա թաքցնելու բան չի, բոլոր ԱԳՆ արտակ իրենց ռազմական գերատեսչությունները միջև երկրի իրենց ղեկավարը Էրդողանը բաց այդ հայտարարում են այդ մասին, որ աջակցում են Ադրբեջանին եւ մտել են եւ դա գործով ցույց են տալիս եւ այսօր բացի Նախիջևանից Թուրքական տարածքում տեղակայված է փաստորեն մեր տեղեկություններով չէ ռուս-թուրքական համապատասխան զինուշ, որը գործողության մեջ է, մեր սահմանն է խախտել եւ ընդ որում խախտել է Հայաստանի Հանրապետության խաղը։ Ճիշտ է, թռիչներով մեր տարած չի մտել, բայց եթե Կրակոցը մեր տարածքում է, այդ իմաստով տարած խախտվել։ Եվ սա Կրակոցը նաեւ Ռուսաստանի դեմ կարծում եմ ստեղից մեծ հետևություններ պետք է արվի եւ որոշակի հստակ վերաբերմունք լինի Թուրքիայի նկատմամբ, որովհետեւ Թուրքիան իր արևելյան եւ շողոքորտ դիվանագիտությամբ եւ հստակ ամբիցիոզ ծրագրերով փորձում է տարածաշրջանում իր դերակատարությունը ավելացնել, բայց դա չպետք է երբևէ թույլ տան մեր դաշնակիցները լինի հանկարծ բալանսավորումից դուրս գա եւ լինի իհաշի մեր ընդհանուր շահերը։ Պարոն Հովանեսյան, մինչև այս պահը միջազգային կառույցներից, միջազգային հարությունից այսպես կոչված արձագանքները համենայն դեպս անատամ են, հա, մեր շերեփը շարունակում է թղթից մնալ։ Դուք ասում եք, որ որակապես 100 տարի անց մեր մոտ է, հա, բան փոխվել։ Իսկ աշխարհում ոչինչ չի փոխվել եւ չպետք է նաեւ ակնկալել, որովհետեւ նորից էլի պատմության դասերին պիտի դիմենք, որովհետեւ ինչպես 15 թվականին եւ դրան հաջորդած տարիներին միջազգային հանրության վերաբերմունքը սահմանափակվում էր հայտարարություններով, այսօր եւս մենք տեսանք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, եվրոպական խոշոր տերությունների առանձին գործիչների հայտարարությունները, որոնք որպես կանոն ինչ են, հորդորում ենք, կոչ ենք անում դադարեցնել որևէ իրավական եւ հատկապես կիրառական ազդեցություն չունեն։ Դեպքերը լինելուց հետո կհաջորդեն հաջորդ հայտարարությունները, ցավում ենք, ափսոս, նորից հորդորներ եւ կոչեր, բայց այդ հորդորներն ու կոչերը մնում են ծայր բարբար հանապատով, որովհետեւ իրականում որևէ մի երկիր կամ հատկապես ագրեսոր ուժ, որը պլանավորել է նման լայնածավալ հարձակում, նաեւ հաշվի է առել նման շատ ճիշտ բնորոշեցիք անատամ հայտարարությունների նշանակությունն ու եւ իրական նշանակությունը։ Հուսամ այս անգամ էլի այդ ձեւ հայտարարություններ կլինեն, ուղղակի երկրների անունները կփոխվեն այն իմաստով, կուղղվի ոչ թե կցավենք ափսոսան մեր համար, այլ մեր ճշնամիների համար այդ հայտարարությունները։ Հուսամ, որ այդպիսի ընթացք կունենա հերթական այս ագրեսիա, որը սանձազերծվել է մեր դեմ։ Պարոն Հովանեսյան, բրիտանական նավերին, այսպես ասած, հիմա սպասողներ չկան, հա, այս առումով նույնպես իրավիճակ փոխվել է։ Գիտեք ինչ, երբևէ չպետք է անտեսել դիվանագիտության դերը։ Դիվանագիտությունն իր գործիքակազմը ունի եւ պիտի ակտիվ խաչաձև օգտագործել, բայց իրական գործողությունները եւ իրական արդյունքները ապահովելու է բանակը, դա պատմությունն է ցույց տվել։ Մտածված, պլանավորված եւ հստակ գործողություններով այլապես մի օր նավերը չեն գա, մի օր ինքնատիրները չեն գա, մի օր չգիտեմ սուզանավերը չեն գա, մի օր չգիտեմ ինչը չի գա։ Մենք պետք է հստակ ունենանք, հստակ մեր շահերը գիտակցենք, մեր դաշնակցային հարաբերությունները հստակ գիտակցենք, շահերը հստակ գիտակցենք եւ կարողանանք մեր առջև դրված խնդիրները լուծել։ Իհարկե ցավոք սրտի դա որոշակի նաև ռեսուրսներ, նաև մարդկային կորուստներ է ենթադրում, բայց պիտի մի օր մեկ անգամ այս փուլի համարավ կրվենք միջև վեր և վերջնական։ Դժվար է հիմա ասել, որովհետև ծանր մարտեր են, դատելով այն տեղեկատվությունից, որ մենք ունենք, մեր պաշտոնական տեղեկատվությունից, բայց նաև այն տողատակերում սբրտող դրական ակնարկները մեզ հույս է տալիս, որ մեր քաջորդիների կյանքերը իզուր չեն այս պահին դրվում եւ շուտով մենք կունենանք այն բաղձալի
վիճակը, որը ակնկալվում ենք, բայց նորից եմ կրկնում, դրանով հարցի լուծումը դեռ կմտնի կարևոր փուլ, բայց ոչ վերջնական, որովհետև դրան հաջորդելու է հետագա ճանաչ Ղարաբաղի ճանաչման, Հայաստանի միացման, ստատուս նոր ստատուս քվոյի, նոր բանակցային ելակետ ունենալու խնդիրները, որոնք շատ ավելի նորից բարդ են լինելու, քան ներկա վիճակում, որովհետև եթե նորից եմ կրկնում, Թուրքիան մտել է այս ծավալի խաղի մեջ, նաև հաշվարկ է արել շատ-շատ այլ գործոններ, եւ այստեղ մարտահրավերները մեր նորից են կանգնելու մեր առջև, եւ երևի թե իրենք մի բան չեն հարցակվել, հաշվարկել, որ մենք կարող ենք իրոք սենց համազգային բռունցքվել ու հերթական տաղանդը ցուցաբերենք, եւ ստեղ իրենց հաշվարկները հավանաբար սխալվեցին։ Որքանով էր ձեզ համար եւ ընդհանրապես, հա, մենք գիտենք, որ ընդամենը շաբաթներ առաջ ներքաղաքական բավական լարված իրավիճակ էր, այս բռունցքվելը ձեզ համար սպասելի էր, թե հետաքրքիր հատկություն ունենք էլի որպես ազգ, այ եթե մի փոքր այս խաղաղ պատերազմական ժամանակների մոտեցումը պետությանը, հասարակության այդ քաղաքականացված մասի մոտ մի փոքր այդ որակները դրսևորվեն խաղաղության ժամանակ, ոչ թե բաժանելու, այլ միավորելու հոգեբանության մոտենան, հավատացեք շատ ավելի արդյունավետ կգործի մեր պետությունը, բայց զարմանալիորեն այս շրջաններում մենք միասնական ենք, եւ բայց երբ որ գալիս է միասնական արարելու, ստեղծելու, շենացնելու ժամանակը, սկսվում է կեղտոտ քաղաքականությունը եւ բաժանելու հակասություններ, հակամարտություններ ստեղծելու ներքին հակամ տակտիկան, որը անընդհատ խնդիրներ է մեզ համար առաջացնելու։ Այդ իմաստով երևի թե մենք իրապես անելիք ունենք, երբ կսովորենք այս հոգեբանությունը պրոյեկտել խաղ ժամանակների։ Բայց տեսեք, խոշոր նաեւ մի անպայման ուզում եմ նշել, որ այս հաղթանակը, մեր բանակի այս հաղթանակները, որ այսօր կերտվում է, 30 տարվա մեր բանակի բանակաշինության արդյունքն է։ 30 տարվա պարբերական, սրվացող, սառող, լոկալ եւ ավելի լայն ռազմական գործողություններից սովորած, հետեւություններ արած փորձ ձեռբերածի արդյունքն է, սկսած Արցախյան պատերազմից, ապրիլյան պատերազմի նախորդող լոկալ սրացումներից, որը ինչ որ հետևությունների տեղի տվեց ապրիլյան պատերազմը, այդ ձևով հաղթահարելու ապրիլյան պատերազմի դասերն ու դրան, այսպես ասած, պատրաստվելու նոր մարտավարական ռազմավարական խնդիրներ դնելու, եւ արդեն այսօր, որը իհարկե լրիվ տարբերվում է, ես ռազմական փորձագետ չեմ, զինվորական գործիչ չեմ, բայց դատելով այն տեղեկատվությունից լրիվ տարբերվում է այս պատերազմի նախորդներից, իր տեխնիկական լուծումներով, իր մի խոսքով տարբերվում է, որովհետև կյանքը փոխվում է։ Սա ցույց է տալիս, որ մենք իրականում մեր անկախության այս 30 տարիների ամենամեծ գլխավոր ձեռբերումը դա բանակն է, որը անընդհատ կարողանում է մոդիֆիկացվել, տրանսֆորմացվել եւ հարմարվել նոր տեխնոլոգիաներին, նոր պայմաններին եւ ապահովել մեր անվտանգության արևելյան սահմանը այս պահի դրությամբ, եւ այդ իմաստով կարծում եմ, քանի որ այս ամեն ինչ դեռ ընթացքի մեջ է, գնահատականներ տալը մի քիչ դժվար է եւ անշնորհակալ գործ է, բայց այն ոգևորությունը եւ նորից եմ կրկնում, այդ կսկսուտ տեղեկատվությունները դրական օտողատակերում ենք ստանում ենք, մեզ հույս են ներշնչում, որ սա հերթական հաղթանակով ավարտվող գործողություն է լինելու, միայն որպես արդեն հույս եւ ցանկություն, որպես պատմաբանի պիտի լինի ամեն ինչ արվի շատ հնչել այդ տեսակետը, բայց ես էլ ուզում եմ հնչեցնել եւ կիսել մեր գոնե այս փուլի համար վերջին պատերազմը, որպեսզի մենք կարողանանք լուծումը գտնել, եթե պիտի լինի պատերազմ ոչինչի համար կամ այն վիճակի պահպանման համար, որ ինչը ունենք, դա գիտենք լուծում չի, եւ շատ արագ հարստացող Ադրբեջանը իր մեթոդներով, վարսկաններով, նոր տեխնիկա ձեռբերելով կարա ասենք եւս ասենք 4 տարի հետո նորից անձազերծի, 3 տարի կամ 10 տարի հետո, դա չպիտի թույլ տրվի, սա պիտի լինի վճռական խոսք,
որպեսզի այս հարցը փակվի ընդհանրապես։ Ինչ տարբերակով, պարոն Հովանեսյան, 100 տարի առաջ հետևանքը պատերազմի եղավ, տխրահռչակ, հա, պայմանագրեր, Ալեքսանդրապոլ, կարս այս անգամ փաստաթղթային տեսքով եք տեսնում լուծումը, թե անկես շատ բարդ գնալ մինչև, չգիտեմ, Բաքու թեյ խմելու։ Գիտեք ինչ, Բաքուն դժվարանում եմ ասել, բայց պիտի ջախջախ Ադրբեջան այնպես ջախջախվի, որ ինքը հայցի, կարող է մի քիչ մեծ է հնչում խոսքերը, բայց որպես պատմաբան գոնե դա լուծումի ես դրանում եմ տեսնում, որ խոսք գնա ոչ թե զինադադարի մասին, այլ որևէ հիմնարար փաստաթղթի պայմանագրի ստորագրման մասին, եւ պայմանագիրը պիտի լինի ոչ թե ժամանակավոր բնույթի, մենք գիտենք իհարկե պայմանագրերն էլ կարելի է խախտել, բայց այնուամենայնիվ մենք 94-ին ունեցած այն պայմանագիր, որից հետո երբևէ բան չի ստորագրվել այս հարցի հետ կապված, ես կարծում եմ պիտի նոր եւ հիմնարար փաստաթուղթ դրվի սեղանի վրա, եւ այստեղ արդեն գալիս է մեր դիվանագիտության անելիքները, որովհետեւ զինվոր արեց իր գործը, դիվանագիտությունը պիտի նաև իր գործանի և պիտի անի շատ զգուշ, շատ խելամիտ, շատ մտածված, ճանաչել, միացնել տարածքը Հայաստանին, նոր կարգավիճակ տալ, ինչ անել, դժվարանում եմ ասել, այստեղ մտածելու հարց ունենք, մտածելու բոլոր տեսակի թեր և դեմ կողմերը հաշվարկելու հարց ունենք, տարածաշրջանում գործող երկրների շահերի, բնականաբար առաջին հերթին մեր շահերի հաշվարկելու, ճիշտ հաշվարկելու խնդիր ունենք, որ հետո նորից ի շրջանս յուր չգանք, որովհետև կարծում եմ լավ առիթ է ստեղծված։ Ինչ առումով, հասարակությունը կոնսոլիդացվել է, իշխանություն, ընդդիմություն, ամեն ինչ դրել են մի կողմ, երիտասարդություն, գործող բանակ, կամավորներ, մեր արևմտյան սահմանը ապահովված է, ճիշտ է, Թուրքիան ներգրաված է գործողություններին, բայց արևելքից, այդ իմաստով մեր թիկունքից մենք հանգիստ ենք, որ հարված չի լինելու Թուրքիայի կողմից, եւ դա եւ այստեղ մեր դաշնակցի ներկայությունը զսպող դեր է կատարում, եւ այս իմաստով ազատ է մեր ձեռքերը արևելքում խնդիրը լուծելու, եւ եթե այս շանսը չօգտագործենք, հետո չգիտեմ ինչ տարբերակ կլինի, պատմությունը ինչ ակնկալիքներ կբերի։ Ես իմ խոսքի սկզբում ասացի, պատմությունը դա հնարավորությունների եւ մարտահրավերների անընդհատ շղթա է, եւ հաճախ դու պատժվում ես ոչ միայն դրա համար, որ մարտահրավերը չես կարողացել հաղթահարել, այլ ընձեռված հնարավորությունը ճիշտ չես օգտագործել, այսինքն երկու դեպքում էլ դու պիտի ճիշտ օգտագործես, եւ մարտահրավերը ճիշտ հաղթահարես, եւ հնարավորությունը ճիշտ օգտագործես։ Հիմա եթե մենք ճիշտ Ադրբեջանն է սկսել, բայց սա իրավիճակ է ստեղծել, որը կարա մեր համար հնարավորություն եւ առիթ հանդիսանալ։ Հիմա եթե մենք դա օգտագործելով փորձենք վերջակետ դնել Ղարաբաղյան խնդրին, բնականաբար հայամետ եւ հայանպաստ լուծմամբ, ապա մենք մեր պատմության մի կարևոր էջում կարձանագրենք հերթական կարևոր ձեռբերում է, եւ մեր երիտասարդ պետականության համար, հետագա զարգացման համար կարևոր հենք կստեղծենք։ Այո, անդրադարձակ պատմության էջերին, հետարքիր գրառում էր կատարել երեք Արծրուն Հովանիսյանը, նշելով, որ Հովազ առաջին դիրքի ավագի սխրանքն ու գրագիտությունը պետք է մտնի հայոց պատմության դասագրքեր։ Պարոն Հովանիսյան, ընդամենը մի վերջերս մենք փորձում էինք կրճատել պատմությունը, հերոսական էջերը, այսպես ասած, հանել, հիմա կարծես թե այլ իրավիճակ է, եւ մի բան էլ այդ էջերը ավելացնելու կարիք կա։ Այո, տեսեք, հետաքրքիր, շատ կարևոր հարց տվեցիք, եւ այս սրանից էլ պիտի մենք այսօր դաս քաղենք, եւ իմ հորդորս, որ այն մարդկանց, այն շրջանակներին, որոնք ասում էին, որ հայրենասիրությունը դա չափելի չէ, եւ այլ շատ-շատ բաներ էին ասում, կարծում եմ ոչ միայն պիտի, եթե պատմությունից դասեր չէին քաղել, ապա գոնե ներկայիս պիտի դասեր քաղեն, այս օրերին ընթացող իրադարձություններից պիտի դասեր քաղեն։ Այդ հայ-թուրքական գրքում անգամ հիշում եք, գրված էր որ շատ արագ ապրիլյանից հետո այդ իրադարձությունները մտել են դպրոցական դասագիրք, որպես մեղադրանք է գրված, որպես ազգայնականության, այսպես ասեմ, միլիտարիզմի դրսևորումներ, բայց հիմա մենք տեսնում ենք, որ նոր սխրանք ունենք, եւ ապրիլյանի կողքին մյուսներ պիտի գրենք, եւ եթե մենք ապրիլյանը չգրեինք,
Այսօր մենք չենք ունենալու, իհարկե ես չեմ գրել, Հուլիսյան եւ սեպտեմբերյան պատրաստ չենք ունենալու։ Հիմա մենք, եթե մեր գոլեգաները անցյալից դասեր չեն քաղել, գոնե այսօրվանից պիտի փոխեն իրենց մոտեցումները։ Ինչ է նշանակում հայրենասիրությունը, դա չափելի չի, մենք չենք կարող չափել։ Հարցրեք մեր զինվորին, իրենք չափան, միավորը ձեզ կասեն։ Այսօր կռվող մեր զինվորներին եւ սպաներին, իրենք ձեզ կասեն չափան, միավորը։ Եվ նույնը մնացած բաների հետ կապված, օրինակ ինձ հետաքրքիր է, որ այն հումանիստ թուրքերը, որոնք ըստ իրենց, որոնք մեր այդ հայ հեղինակների հետ գրքեր էին գրել, որոնց նաև մեկ երկուսը այսօր պետական պաշտոնյաներ են, ազգային ժողովի պատգամավորներ, եւ փորձում են արդարացնել, որ տեսեք, իրենք շատ հումանիստ թուրքեր են, ցեղասպանությունը ընդունում են եւ այլը, արդյոք զանգել եւ մտահոգություն են հայտնել F-16-ի Կրակոցի մասին համար իրենց գոլեգա հայերից։ Վստահ եմ, որ ոչ, իսկ եթե հայտնել են, այնուամենայնիվ դա 1-2 հոգու կարծիք կարա լինի։ Ասելիքս ինչ է, այս որ պետք է, երբ որ ինչ որ մի փուլի խաղաղության մեջ ենք մնում, մտնում են էլ հարաբերական խաղաղությունը, որտեղ լիարժեք խաղաղություն 30 տարվա մեջ մենք չենք ունեցել, ինչ որ շրջանակներ մտնում են թմբիրի մեջ, իսկ որոշներն էլ միտումնավոր կամ ոչ միտումնավոր, բայց կարծում եմ միտումնավոր, սկսում է շահարկել ինչ-որ թեզեր, ներելու, չգիտեմ, հաշտվելու, իհարկե հաշտվենք, բայց մեզանից ով է հաշտություն խնդրել, առաջարկել, ով է մեզանից ներեգություն խնդրել, որ մենք չենք ներել, ով է փորձել մեր հետ նստել եւ այդ պատմության կնճռոտ էջերի հետևանքների վերացման մասին ինչ-որ օրակարգ ձևավորել, ոչ ոք։ Ոչ ոք մեզ այդ առիթը չի տվել, բայց մենք հանկարծ ծնվում են շրջանակներ, որ նման հակահայ եւ վտանգավոր թեզեր են բերում մեր հասարակությանը։ Օրինակ հենց այսօր Արսեն Խառատյանը գրառում էր կատարել, որ Պուտին կապուտ Ղարաբաղ։ Հա, ինչա դա նշանակում։ Դա վստահ եմ միտում է, դա վստահ եմ միտում է, եւ ընթացող ռազմական գործողությունների ժամանակ նման գրառումները առնվազը վնաս են բերելու մեր հասարակությանը, մեր երկրին, մեր պետականությանը, ել չեմ ասում մեր շահերին, նաև դաշնակցային հարաբերության, որտեղ այնուամենայնիվ կա իրավիճակ, կա թուրքերից պաշտպանվելու խնդիր, եւ այն թեզերը, որ հենց նույն ձեր նշած հեղինակը եւ մնացածները նշում են, որ թուրքը ըստ էության ներելու խնդիր կա Թուրքիին, կամ մեկ տարբեր շրջանակներ այլ թեզեր էին զարգացնում, որ Թուրքը փոխվել է, պանթյուրքիզմը դա պատմական հնացած կատեգորիա է, որը կարող ենք ուսումնասիրենք, բայց այն կիրառության մեջ չկա։ Մենք այսօր տեսնում ենք, որ դա կա, դա իրական սպառնալիք է եւ իրական ծրագիր է, եւ իրենք են, թուրքերն են բացահայտ բարձրագույն պետական պաշտոնյաների մակարդակով հայտարարում են այդ մասին։ Իհարկե մենք ուզենք, որ չլիներ դա, որ մենք մազոխիս չենք, իհարկե մենք ուզենք, որ դա չլիներ, հայերի պես խաղաղ ստեղծարարքով ապրող ժողովուրդ ես չեմ հիշում, բայց եթե քեզ աչ ու ձախ փորձում են ես բսկտել, փոկել տարածները եւ սպառնալիք հանդիսանալ քո ինքնությանը, մենք ստիպած պիտի բռնուցվենք, մենք տարբերակ չունենք։ Պարոն Հովանեսյան, այն 100 տարի առաջ ասում եք, հա, հիմա մարդիկ հասկացել են, որ միայն կռվով կարող ենք մեր հակառակորդին բան հասկացնել, իսկ այս 5-րդ շարասյունը, որը գործում էր եւ 1920 թվականին եւ նաեւ այսօր, իրենց հետ ինչպես պիտի վարվել, հա, դասերը որն էր պաշտպանության։ Գիտեք ինչ, նախ պետք է 5-րդ շարասյանը լավ ճանաչել, որովհետև երբեմն բացահայտ են, երբեմն բացահայտ չեն, ճանաչել եւ հասկանալ իրենք ինչ են անում, եւ մերժել, հասարակությունը պիտի մերժի նման մարդկանց բոլոր տեսակի այդ 5-րդ շարասյուններին։ Եվ կարծում եմ պետության անելիքն է, որ պետությունը եւ իր համապատասխան կառույցներով պիտի հետեւություններ կատարի, որ նման շրջանակները ուղղակի վնաս են հասցնում մեր ազգային պետական շահերին, այդքան բան, որովհետեւ նորից պատմությունը գործով իրողություններով ապացուցում է հակառակը, ապացուցում է այն թեզերի սին հորինված միտումնավոր հորինված եւ շրջանառության մեջ դրած, որոնք այսօր կարան մեզ ուղակի վտակ հանդիսանալ։ Այսինքն մի կողմից ասում են ների, մի կողմից Թուրքիդ են կռվում,
ինչի մասին է խոսքը 100 տարի առաջ եւ 100 տարի հետո ոչինչ չի փոխվել կարծես պատմության մեջ։ Պարոն Հովանեսյան, այս փուլում ինչ կարող ենք սպասել մեր ռազմավարական դաշնակիցներից, հա, ամեն դեպքում մենք ասում ենք միայնակ ենք, մենք կարող ենք, մենք իվիճակի ենք եւ ըստ էության ակնկալիքներ, խնդրանքներ չեն լինելու։ Կարծում եմ, գիտեք ինչ, մի քիչ ասենց ասեմ, մեր ռազմավարական դաշնակիցը արդեն ստեղ է երկրում։ Իդեմս իր բազայի, որը ես արդեն նշեցի, մեր արևմտյան սահմանը այս պահին, որ խաղաղ է, հայ-թուրքական սահմանի մասինը, դա դաշնակիցի այստեղի ներկայությամբ է պայմանավորված, եւ դա տվել է մեզ, տալիս է լայն իմաստով ազատություն արևելքում ազատ գործելու։ Դա լայն իմաստով ֆիքսենք եւ անցնենք առաջ։ Երկրորդը, ինչ վերաբերում է կոնկրետ այսօրվա իրադարձություններին, ես կարծում եմ, իմ կարծիքն է, որ պետք է Թուրքիայի այդ կրակոցը հստակ գնահատական տրվի մեր դաշնակցի կողմից եւ հստակ ուղղված հասցեական կամ միգուցե ադարվում է, բայց այս պահին դեռ տեսանելի չէ, հստակ գնահատական տրվի Թուրքիային, որովհետեւ ես իմ խոսքի սկզբում ասացի, սա միայն հայ-ադրբեջանական պլյուս թուրքական պայքար չէ, սա նաեւ տարածաշրջանում գերակայության եւ շահերի պայքար է։ Եմ մեր դաշնակիցը պիտի հասկանա, որ սա նաև ուղղված էր հստակ իր շահերին։ Իհարկե, այստեղ տարբեր քաղաքական հաշվերուկներ են բախվում, այստեղ տարբեր շահեր, հայաստանյան, տարածաշրջանային, համաշխարային, մեր ներքաղաքական ինչ որ խնդիրներ կան, ես պատճառները չեմ ուզում փորձել գտնել, թե ինչու այս փուլում նման վիճակ ստեղծվեց, բայց ստացվել է վիճակ, եւ այս վիճակը, եթե մենք չկարողանանք ճիշտ հաղթահարել, դա կարող է նորույթով կրկնում ուղղվի դառնալ լուրջ սպառնալիք նաեւ մեր դաշնակցի շահերին տարածաշրջանում։ Այսինքն վերաճի ռուս-թուրքական պատերազմ։ Ոչ թե չէ, պատերազմի չի վերացի, ի՞նչ չեմ կարծում, որովհետեւ այդ շահերը տարբեր տեղերել են բախվել, բայց Թուրքիան փորձի հաստատման գործընթացներ իրականացնել այստեղ, եւ մենք չմոռանանք, Թուրքիան դա ՆԱՏՕ-յական պետություն է, թեև չնայած իր հակասություններին այդ կառույցի ներսում այն շարունակում է մնալ այդ պետության մեջ, ՆԱՏՕ-ի կազմում ամենամեծ բանակ ունեցող պետություններից է, եւ իր տարածաշրջանում հաստատվելու փորձերը ուղղակի սպառնալիք են մեր տարածաշրջանի բոլոր խաղացողներին, իհարկե բացի Ադրբեջանին, մենք չմոռանանք Վրաստանը, որը օղակել է Թուրքիան արդեն, եւ չգիտեմ վրացիք ինչ են մտածում այդ մասին, վրացիները կարծում եմ այնտեղ էլ առողջ ուժեր կա, որ այս մասին պիտի մտահոգվեն, եւ վերջիվերջո նաեւ Իրանին չմոռանանք, որը նույնպես մտահոգված է վստահեմ Թուրքիայի չափից ավելի հաստատման այս գործընթացից մեր տարածաշրջանում։ Սա հետևությունների տեղից պիտի տա, եւ այստեղ է, որ մեր դիվանագիտությունը անելիք ունի, թեև կարծում եմ այդ երկրի համապատասխան շրջանակները խիստ ուշադիր հետևում եւ վերլուծում են ինչ որ կատարում է, բայց մենք պիտի կարողանանք մեր ակտիվ դիվանագիտությամբ շահագրգիռ ուժերին ուշադրություն հրավիրել, թե ինչ է կատարում։ Իհարկե, հեռավոր երկրներն են, նույն ԱՄՆ-ին ես հիշում եմ, Թրամփին հարց տվեցին, ինքը մտահոգություն հայտնեց, չէ՞ց առաջի օրերին էր, որ մենք ուշադիր հետևում ենք, բայց ես վստահ եմ, շատ դժվարությամբ ինքը կողնորոշվի, որ տարածաշրջանի մասին էր խոսքը։ Բայց կան երկրներ, որոնք կոնկրետ ակտիվ էս գործընթացի մեջ են, դա իրեն շահերին է վնասում։ Կհիշեցնեք, պատմության ընթացքում երբևէ Վրաստանը մտահոգությունից բացի որևէ բան արել է Հայաստանի համար։ Գիտեք ինչ, մենք դատապարտված ենք այս կամ այն կերպ բարիդրացիական հարաբերություններ ունենալ պահելու վրացիների հետ, դրա համար սուր գնահատականներ չտամ, հաճախ մեր հարաբերությունները խաչվել բացասական իմաստով, բայց հաշվի առնելով մեր տարածաշրջանի այս դասավորությունները, մենք պիտի միշտ փորձենք վրացիների հետ լեզու գտնել, այլ տարբերակ չունենք, ուղղակի այն շրջանակները, որոնք Վրաստանում այսօր խոսում են քրիստոնեական արժեքների, քրիստոնեական քաղաքակրթության մասին, կան առողջ ուժեր այնուամենայնիվ, այնտեղ պիտի իրենց հետ շատ ակտիվ աշխատել
եւ մատնանշել ամեն օր անընդհատ, որ թուրքական այդ օկուպացիան Հայաստանի հյուսիսով այդ կոմունիկացիաների զարգացումը, բնակեցումը եւ այլը թուրքական կապիտալի ակտիվ հոսքը Վրաստան, դա սպառնալիք է ոչ միայն մեզ համար, այլ նաեւ հենց իրենց համար։ Եվ դրա չգիտակցելը իրենց համար է, կարծում եմ, որոշակի նորից իմ ասած այդ մարտահրավեր հնարավորություն այդ բանաձևի մեջ իրենց նորից որոշակի պատիժներ կբերի պատմությունը։ Պարոն Հովանեսյան, խաղաղ ժամանակ միշտ թերահավատություն կա, հա, նոր սերնդի վերաբերյալ, հաշվի առնելով ժամանակակից տեխնոլոգիաները, այն կրթությունը, այն դաստիարակությունը, ինչ հիմա են ստանում, այն ինչ հիմա են տեսնում, սակայն այս օրերին մենք տեսնում ենք, որ Ջավախքից մինչև Սփյուռքյան մյուս օջախներից մարդիկ պատրաստ կամավորագրվում են եւ բոլորը շտապում են սահման։ Ի վերջո ո՞րն է, հա, մեր այսպես ասած հաջողության գաղտնիքը, մայրերն են, պատմության եւ գրականության ուսուցիչներն են, գեներն են, բոլորը միատեղ, բոլորը միատեղ, մի քիչ գեներ, մի քիչ չէ, գեները, պատմության դասերը, նաև այստեղ ապրելու այս սերունդ, որը մեծացել է անկախ Հայաստանում եւ Հայաստանը պատկերացնում է անկախ եւ Հայաստանը պատկերացնում է այնպիսին, որ որպես իրեն իր սեփականը եւ պատրա անկախ 30 տարի բանակ ունենալու հանգամանքը, նույն այդ բանակում ժամկետային ծառայություն անցած եւ զորացրված երիտասարդների եւ սպաների արդեն արկայությունը, որոնք լրիվ այլ ուրիշ հոգեբանության եւ մտածելակերպով են մոտենում այս ամեն ինչին։ Գրագետ նաեւ քարոշչությունը, հասարակության այդ աշխատանքը, որը այսօր մեր քարոշչական բանակի քարոշչական համապատասխան պատասխանատուն շատ ճիշտ իրականացնում են, եւ այսպիսի մի շարք կոմպոնենտներ գալով գումարվելով նաև կրթությունը մեր դասագրքերը այդքան չարչրկված, այս կամ այն կերպ, իհարկե բոլոր տեղերում խնդիրներ ունեցել ենք, բայց այդ ամեն ինչը գումարվել է եւ հասել է ինքնագիտակցության նման բարձր մակարդակի։ Իրոք ինչ որ իմաստով ես չգիտեմ, ես չեմ ուզում տարօրինակել, բայց զարմանալ, հաճելուն զարմանալի այդ ոգևորությունը ես մի քանի տեղերում եղել եմ։ Ես չգիտեմ դա որտեղից փորձեցին պարզել, բայց փորձում ես ամեն դեպքում այդ հարցերը քո մեջ առաջանում այդ ոգևորության մանավանդ, անգամ երբ որ խնդիրների մասին էինք լսում, որ այնտեղ սահմանին առաջ օրերի, բայց տեսնում եք այդ ոգևորությունը, այդ վճռականությունը կա, եւ երբ որ ես առաջ օրը հիշում եմ, ինձ մոտ մտան իմ ուսանողները առաջի երկրորդ կուրսերի նոր զորացրված մի մասն դրբանից չգնաց, ասացին՝ գիտեք ինչ, ընկեր Հովանեսյան, չեն գալու, ասենց ինչ որ նախաձեռնություններ ունենք, արդեն անուններ տվեցին, որ մեկն էլ են կամավոր մի մասին արդեն կանչել էին, եւ ես հասկացա, որ այդ սերունդների այդ հաջորդականության մեջ միշտ պիտի հաջորդը նախորդից ավելի լավը լինի, եւ այդ պարագայում է միայն զարգացում ապավելու, եւ դա ինձ փշակավելու աստիճան ինձ հուզեց այդ ամեն ինչը, եւ ես հասկացա, որ այնուամենայնիվ մեր ապագան լավ ձեռքերում է լինելու։ Ինձ մնում է միայն հավելել, որ հաղթելու ենք։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Շնորհակալություն։